Մարդուն ամենավերջի խոշտակ բանը ընդհան։ Այդ տարիների, որ մեկի մատը ծրվեր, մազը ծրվեր, բոլոր միջազգային կարուստերը մի հավել էին ոստիկանական բաժանմունքները, հիմա պատգամավոր, լրագրող, որդե կորուստ ծնող, կին, անչապահաս, ում ոնց ասես տենց էլ վերաբերվում է, պատիշ չկա, որևէ մի պատիշ չկա, մենակ խրախուսում է, ուրիշ ժամանակ լաց են նմասում են, ես ինչ ա կատարվում, հերթով այդ ոստիկանները, բերետավորները ասում են, ես ինչ ա կատարվում, թուրք հարթե մեր տներն ա հասնում, հենց երկու կոպեկա ֆռեմ պրծնում ամեն ինչ, հայերի, պատիվ, նամուս, թասիբ, կին, երեխա, սաղ մորանում են։ Պաստորեն ոստիկանությունը անձնիչվում է ապերի բիր խուշկիր արելու արումով, այս ժողովորդն էլ անձնիչվում է պայքարի արումով, այս երկու հակատիր անձնիչվում պայքարը ինչի է հանգեցնել։ Հայը հաղթելու է, հայկը հաղթելու է, հայ մարդը հաղթելու է, ներքին ճշտամ ունել, արտաքին ճշտամ ունել, արտաքին ճշտամ ունել, բայց այդքան վտանգավոր չի արտաքին ճշտամի, ինչքան որ ներքին թուրքը, ներքին թուրքը ամենավտանգավոր ճշտամի, ներքին թուրքն է մեզ կերել է պատահարը, պայքարել է մեզ այդ ներքին թուրքը, այդ թուրքը որ ասմա լավ է, ավելի լավ է թուրքը լինի, կանտեն դուք ստեղ ընեք, աշխարհում մեկ մարդիկ կան տես, մեր մեջ մարդիկ կան, որոնք որ պետք է պարզ, բաց ասեն, այդ մարդիկ որևէ մի աղես չունեն այդ երկրի հետ, եթե իրաց համար տարբերություն չկա, նորից եմ կրկնում, զովածի ծնող, տարբերություն չկա մեր, մանուկ, սամանապա, համայնքի բնակիչ, այդ տղերքը, որ այսօր եկել են ստեղ, մեր կիրած գյուղի, ոսկեպար գյուղի, այդ մարդիկ իրաց տանաթաների զոհել են, երկու պատերազմ եմ զոհած, որդի, հայ զոհած մարդու, կարելի է նման վերաբերմունք ցույց տալ, չկա, կարմիր դիտ չկա, կարմիր դիտ չկա, այստեղ կարող է մայթը վերընկած մեկը, խորհուրդներ տա, որ ընտանիքի կեսին կորցրել է, հայնասիրության դասը, այդ էս տակակներ կա մեր մեջ, քուչեքում պապզած տակա, հայի տակա, որ քուչեն պապզում է, այդ հատ խորհուրդներ ա տալիս, բոլորները ստեղ մեծ ամասան, պատերազմներով անցած, ամեն ինչ տեսած մարդիկ են, ընկերներ կորցրած, հարազատներ կորցրած, ծնող կորցրած, հլա չորս կողմ է նայեք ովքեր են, ու նայեք ովքեր են խոսում, հիմնականում խոսում են մարդիկ, որոնք որ ոչ մի բան ես երկրին պետությանը չեն տվել, սպասում են թուրքի հետ առևտուրան, թուրքի հետ առևտուրան են, մատուց են թուրքի, մատուց են թուրքական լոլիկը ուտեն, ծառայեն, սպասարկեն թուրքական շահերը, մենք դա թուրք չենք տալու, մեր կյանքի գնով է լինի, մեր պայքարի գնով է լինի, ինչի գնով ուզում է լինի, այս տղերքը վախեցող տղեր չէ, այս շենքը 100 հատ հերոս է տվել, 100 հատ, մեր ընկերների նկարները ներսը գնում ենք, համաչում ենք, որ իրաց երեսին նայում ենք, գետինն ենք մտնում, որովհետև իրանց ասելու բան չունենք, չունենք ասելու։